Մեծ պրեմիերա, սեպտեմբերի 2-ից, ժամը 21-ին, Շանթ հեռուստաընկերության եթերում։ Հեռանկարի տաղավարում է Հայաստանի քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավարի տեղակալ Արթուր Գրիգորյանը, շնորհակալություն Արթուր։ Մենք խոսելու ենք այս ամառվա ընթացքում հաճախակի դարձած Հայաստանից դուրս գտնվող մեքենաների վթարների մասին, նախ դուք ունեք որոշակի վիճակագրություն այս տեսակի վթարների նախորդ տարվա հետ համեմատ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ վթարային իրավիճակներում հատկապես հայտնվում են միջպետական ոչ կանոնավոր ուղևորափոխադրման երթուղիներում ներգրաված անհատները կամ կազմակերպությունները։ Որպեսզի մենք հասկանանք, թե ինչ է նշանակում ոչ կանոնավոր ուղևորափոխադրում, պետք է հղում կատարեմ ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքից և շեշտեմ, որ ոչ կանոնավոր ուղևորափոխադրում է համարվում այն ուղևորափոխադրումը, որի պայմանները որոշվում են կազմակերպության և քաղաքացիների փոխադարձ համաձայնությամբ։ Իսկ կանոնավորը? Կանոնավորի պայմանները թելադրում է պետությունը մրցույթի մասնակցելու ժամանակ։ Կանոնավոր ուղևորափոխադրման համակարգը ունի հստակ չվացուցակ, ժամային գրաֆիկ, երթուղու ուղեգից, և մենք կանոնավոր ուղևորափոխադրման նկատմամբ վերահսկողություն իրականացնելիս հենց վերահսկում ենք այս գործոնները։ Իմ հարցը հատերի մասին էր, քանի հատ եղել է անցած ամառ, քանի հատ այս ամառ։ Վիճակագրությունը հիմա դեռ ուսումնասիրման փուլում է, բայց արդեն իսկ առաջին հայացքից, արդեն նախորդ տարվա համեմատ ցավոք սրտի վթարների աճ կա։ Ինչը կարող է պայմանավորած լինել, այս տարի կարծես թե կոնկրետ դեպի Վրաստան հանգստի սեզոնին ուղևորափոխադրման հոսքը ավելացել էր։ Ուսումնասիրությունները նաև մեր ցույց են տվել, որ վթարային իրավիճակների դեպքերի մեծ մասում Հայաստանում գրանցված ավտոմեքենաների մեղավորությունը այդքան էլ շատ չէ։ Ցավոք սրտի վթարներից ոչ ոք ապահովագրված չէ, բայց կարծում եմ, որ մաքսակետերում անհրաժեշտություն կա խիստ վերահսկողական աշխատանքներ իրականացնելու։ Մինիվեն, հա, մինիվեններն են հիմնականում և ոչ կանոնավոր։ Եթե ես ունեմ մինիվեն և մարդկանց կաբուլետի եմ տանում, շապատը մի անգամ կամ երկու անգամ, ինչպես եք դուք որոշում, ես դրա համար փող վերցնում եմ, թե չէ։ Ումից? Ուղևորներից։ Շատ դժվար է իսկապես որոշել, որտեղ որոշման հիմքը կամ տվյալ կազմակերպության հետ ունեցած պայմանագիրն է, որը շատ հաջող չի լինում, կամ էլ պետք է ունենալ հսկիշ գնման իրավունք, որպեսզի պարզվի, թե տվյալ ֆիզիկական անձը ուղևորափոխադրում իրականացնում է որպես բիզնես, թե տեղափոխում են ընդամենի հարազատներին, որտեղ ոչ կանոնավոր ուղևորափոխադրման համակարգը այսպիսին է. ուղևորափոխադրող անհատը կամ կազմակերպությունը սահմանը հատելիս պետք է հստակ ցուցակ ներկայացնի սահմանային անցագետում և այդ նույն ցուցակով էլ մաքսիմում 10% չեղումով էլ հետ վերադառնալ կամ դատարկ վերադառնալ։ Բացի դրանից ուղևորափոխադրողը պետք է պետական տուրք վճարի կամ սահմանին, կամ սահմանը անցնելուց առաջ։ Ոչ կանոնավորի մասին է խոսքը։ Ոչ կանոնավորի մասին է խոսքը, այո, իրենք բոլորը պետք է սահմանը անցնեն։ Եթե ես վարիանտ ունեմ չգրանցելու և ցուցակ չտալու և ասելու, որ դա հորեղբորս տղան է, ինչու պետք է գրանցեմ։ Այստեղ իսկապես խնդիր ունենք, տրված է գործիք կատարելու վերահսկողություն, բայց օրենքով, բայց գործիքակազմը թերի է։ Հիմա մենք որպեսի վերահսկողական գործառույթները ամբողջական դարձնենք, պետք է ասեմ, որ տեսչական մարմինների համակարգող գրասենյակ ներկայացրել ենք բազմաթիվ առաջարկություններ, և գրասենյակ այդ առաջարկությունները մշակում է, և շատ շուտով պետք է ներկայացվի կառավարություն, որպեսզի համապատասխան գործիքակազմ ունենանք։ Խոսքը վերաբերվում է նրան, որ նախ տեսչական մարմինը մաքսային անցման կետերում ունենա 24 ժամյա վերահսկողության իրավունք, որպեսզի ուղևորափոխադրող կազմակերպություններից պահանջվեն և վճարման անդորագրերը, որով կհամարվի, որ ինք է աշխատում է հարկային դաշտում, օրինական է, և ինչպես նաև, որպես ոչ կանոնավոր, իրենք պետք է ներկայացնեն ցուցակ, և ինչպես շեշտեցի, այդ նույն ցուցակով հետ վերադառնան կամ դատարկ վերադառնան մաքսիմում 10% շեղումով։ Եթե իրենք գնում են 10 հոգով ենթադրենք Բաթումի, հետ են վերադառնում մեկ այլ 10 հոգով, դա չի կարող համարվել ոչ կանոնավոր ուղևորափոխադրում, բայց այդտեղ մենք ունենք կանոնավոր ուղևորափոխադրում, և
ոչ կանոնավորը կանոնավորը, այս պարագայում, ասենք, շահերի բախման մեջ են գտնվում, առաջանում է ոչ մրցակցային պայմաններ։ Ոչ կանոնավորը օրինական է։ Ոչ կանոնավորը, բայց օրինական է։ Ոչ կանոնավորը օրինական է, եթե նա վճարում է համապատասխան տուրքը եւ կատարում է օրենքի այդ պահանջը։ Իսկ եթե այդ ոչ կանոնավոր վարորդը խափում է, ասում է, որ հորեղբորս տղան է, իսկ իրականում նա բիզնես անում, ինչպես է որոշվում։ Հսկի շկնման միջոցով պետք է պարբերաբար ստուգվի, թե տվյալ ուղևորափոխադրող ֆիզիկական անձ է, ինչ հաճախականությամբ է տեղափոխում այդ նույն հորեղբոր տղուն նույն ուղեգծով։ Այսինքն, եթե նա կազմը օրինակ 10 անգամ գնում է Վրաստան, ուրեմն դա կասկածելի է, չէ՞։ Տեսականորեն կարելի է այդպես համարել, բայց մենք հենց դա ցանկանում ենք, որ դա լինի օրենքով։ Այդ հսկի շկնման իրավունքը, որի մասին որ ես խոսում եմ, պետք է այնքան ճկուն լինի, որ ասենք վերահսկողություն իրականացնող մասնագետի քմահաճույքից կամ հավելյալ ուշադրությունից կախված չլինի։ Այդտեղ անհրաժեշտություն կա այլ գործիքակազմերի ուղղությամբ։ Նաև կոռուպցիոն ռիսկեր իհարկե կարող են լինել։ Հիմա դրա համար որպեսզի լիարժեք լինի վերահսկողությունը եւ 100%-ով վստահ լինենք, որ 100%-ով կարողանանք բացառել խափեությունը, հիմա մենք աշխատում ենք այդ գործիքակազմի կատարելագործման ուղղությամբ։ Ամեն միսիանը Երևանում փակցրած են այդ մինիվենները ու նկարները, տակ կգրած է, այս ինչ համարով, այս ինչ բան։ Դա հիմք է արդեն մարդկանց վերահսկելու, թե հիմք չէ։ Տեսեք, ուրեմն, երբ որ ընդունվել ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքը, այդ ժամանակ այդ մինիվենները այդքան շատ քանակությամբ չեն եղել Հայաստանի հանրապետությունում։ Դրա համար տրանսպորտ Հայաստանը ստատեղելի քանակի դասակարգվել է թեթև մարդատար, մինչև 5 տեղանոց, միկրոավտոբուսներ 9-ից 17 տեղանոց եւ ավտոբուսներ 17-ից ավել տեղանոցները։ Մինիվենները ոնց որ թե օրենքի տեսանկյունից բաց են մնացել, ասենք 5, 6, 7, 8 տեղանոցները։ Հիմա մենք եւ տեսական մարմինների համակարգող գրասենյակի հետ եւ տարածքային կառավարման նախարարության հետ միասին առաջարկություն ենք ներկայացնելու, որպեսզի կամ իրենք համարվեն թեթև մարդատար ավտոմեքենաներ եւ տաքսամատորային ուղևորափոխադրման համակարգ կով պայմանավորված կատարվեն վերահսկողական աշխատանքները կամ առանձին կարգավիճակ ստանալ։ Հիմա 7 տեղանոց ուղևորափոխադրողը հիմա պարզ չի, նա տաքսամատորային ուղևորափոխադրող է թե միկրոավտոբուս։ Այստեղ նույնպես անհրաժեշտություն կա կատարելագործելու։ Լավ, ենթադրենք դուք բռնեցիք, հա, այս գովազդների վրա տուգանեցիք 300 000 դրամ, որքան գիտեմ։ Դրանից հետո նրանք շարունակում են քշել, թե չեն։ Եթե շարունակում են, ի՞նչ է նրանց հասնում։ Գիտեք, մենք լիազորություն չունենք իրենց գործունեությունը կասեցնելու։ Մենք ինչքան որ ունենք լիազորություններ, օժտված ենք լիազորություններ, նույն լիազորություններով է համանապակված ենք։ Մենք իրավահաղթումներ հայտնաբերելու դեպքում սկզբից կատարում ենք իրազեկման աշխատանք, որպես կանխարգելիչ գործողություններ, հաշվի առնելով նաև հանրային շահը, այնուհետև կարող ենք իրարվել պատասխանատվության միջոցներ, պատասխանատվության միջոցները կրկնվելու դեպքում կրկնապատկվում են, եռապատկվում են, քառապատկվում են։ Այդպիսի դեպքեր կային։ Այո, այդպիսի դեպքեր կան, այո։ Պատասխանատու միջոցներ կերկնապատկեցիք եւ այլն։ Կերկնապատկել ենք, այո։ Դուք մի ամիս առաջ հորիզոնի տաղավարում էլի այդ թեմաներով խոսում էիք, ասում էիք մենք կոչով կդիմենք, մենք արդեն բացահայտել ենք, հետո բացահայտելուց հետո նրանք շարունակում են քշեն, թե չեն շարունակում քշեն։ Մի մասը շարունակում են քշել, մի մասը ոչ։ Հիմա շարունակողների հետ ի՞նչ անենք։ Շարունակողների հետ պետք է կրկին պատասխանատվության միջոցներ կիրառել, բայց քանի որ պատասխանատվության միջոցներ կիրառել այսպես խոշված տուգանք է, նպատակ չի, այսինքն տեսչական մարմնի նպատակը անպայման տուգանելը չի, տեսչական մարմնի նպատակը անվտանգությունը բարձրացնելն է եւ տուգանելը նույնպես ուղղված է անվտանգության բարձրացմանը։ Դա քաղաքացու եւ տնտեսվարող սուբյեկտի ուշադրությունը խնդրի վրա կենտրոնացնել հրավիրելն է եւ դրան սոցիալական պատասխանատվությունը բարձրացնելը։ Եթե որևէ կազմակերպություն կամ ֆիզիկական անձ շարունակական պատասխանատվության ենթարկվելիս նույնպես չի կատարում ուղումներ, այստեղ պետք է ուրեմն այլ գործիքակազմ մշակի։ Դիմել դատախազություն կամ չգիտեմ քենթական մարմինների եւ այլն։ Այո, դիմել եք։ Դեռ նմանատիպ անհրաժեշտություն չի առաջացել, բայց մենք քննարկում ենք հնարավորությունը, ռիսկայնության գնահատման հիման վրա է դա լինելու ցանկացած կազմակերպություններում վերահսկողական աշխատանքը եւ հատկապես ստուգումները անպայման պետք է տեղի ունենա ռիսկայնության գնահատման հիման վրա։ Դրանով մենք նաեւ մեր փորձում ենք բացառել նաև կոռուպցիոն ռիսկերը, որովհետև չպետք է այնպես լինի, որ երբ ուզենք իշքան ցանկանան կատարենք ստուգումներ կամ վերահսկողական աշխատանքներ։ Ռիսկայնության գնահատման հիման վրա, եթե ինչ որ մի կազմակերպության ռիսկայնությունը բարձր գնահատվի, ապա նաև կարող ենք իրարվել կասեցումներ։ Ապահովագրություն
կանոնավոր թե ոչ կանոնավոր, նրանք պարտավոր են Վրաստանում եւ Ռուսաստանում ապահովագրել իրենց ուղևորներին։ Նրանք դա չեն անում եւ եթե Աստված մի արա ծավալ արելնում, այդ ուղևորները իրենց գրպանից պետք է իրենց առողջությունը հոգան, այդպես է։ Ես մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ 99%-ը ուղևորափոխադրողները բոլորը Վրաստանի հատվածը հատելիս ուրեմն ապահովագրվում են, որտեղ մաքսատանը, վրացական մաքսատանը ապահովագրման փաստը ստուգվում է։ Նրանք փաստաթուղթ են ստուգում։ Ոչ, ապահովագրվում է էլեկտրոնային համակարգով, երևում է վրացական կողմում, եւ անցնելիս արդեն էլեկտրոնային համակարգը ցույց է տալիս, նրանք ունեն ապահովագրություն թե ոչ։ Եթե չունեն, իրենց տրվում է ժամանակ, որ Վրաստանի սահմանը հատելիս կամ ինտերնետի միջոցով կամ այսինչ կետում ապահովագրվել, հետ վերադառնալիս իրենց նկատմամբ կարող է ուղղան կիրառվել։ Ես ձեզ հայտնեմ, որ երկու շաբաթ առաջ մենք գնացել ենք Թբիլիսի, սահմանը հատել ենք Վրաստանի կողմից առանց որևէ ապահովագրման, մի քիչ հետո մի 2 կիլոմետր առաջ քշում ես, այնտեղ ինչ որ բուտկաներ կան ապահովման, այսինքն նրանք չեն պահանջել մեզանից ապահովագրում։ Ապահովագրումը ներս մտնելուց չեն պահանջում, բայց հետ վերադառնալիս իրենք ստուգում են դա եւ ստուգում են անպայման։ Հետ վերադառնալիս ապահովագրություն չլինելու դեպքում պատասխանատվության միջոցներ կիրառվեն։ Լավ, այդ մինիվենի կամ թեքու ստրինգերի կամ չգիտեմ գազելի ցանկացած մեքենայի տեխնիկական վիճակը, ով է ստուգում եւ երբ, եւ արդյոք ստուգում է ընդհանրապես։ Տեսեք, դա շատ ակտուալ հարց է։ Խոսքը վերաբերվում է տեղսնման կայաններին։ Հիմա ինչպես նշեցի, օրենսդրական փոփոխությունների առաջարկվելու, որ տեղսնման կայաններում մենք ունենանք խիստ վերահսկողական գործառույթների հնարավորություն։ Տեղսնման կայանները երբևէ չեն ստուգվել եւ վերահսկողական աշխատանքներ երբեք չեն իրականացվել։ Պատասխանատու միջոցների կիրառում տեսչական մարմնին նախքին տեսչությանը դրամադրված չի եղել, միայն եղել է հնարավորություն որոշ դեպքերում լիցենզիայի կասեցման ճանապարհով գնալ, բայց դա էլ տեղի չի ունեցել։ Հիմա մենք այսինքն տեխնիկական զննում չի կատարվում, ոչ մեկի։ Տեխնիկական զննման համակարգը համարյա չի աշխատել Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա տեղսնման կայաններում, այո, տեղսնման կայաններում մենք համապատասխան օրենսդրական փոփոխությունները մոտ օրերս արդեն կարծում եմ տեղի կունենա, եւ մեզ հնարավորություն կտրվի պատասխանատու միջոցներ կիրառել այն տեղսնման կայանների նկատմամբ, որոնք օրենքի խախտումով կատարել են տեղզննում։ Տուգանքների չափը կարող է հասնել մինչև 1 միլիոն դրամ, ընդհանուր մինչև գործունեության կասեցում։ Այսինքն նրանք ունեն թուղթ, որ տեղզննվել են, բայց իրականում չեն։ Այո, նրանք ունեն թուղթ, որ տեղզննել են, բայց իրականում չեն, որոնք տեղզննվել։ Մենք առաջարկելու ենք, որ կանոնավոր եւ ոչ կանոնավոր ուղևորափոխադրման համակարգում ներգրաված տրանսպորտային միջոցների տեղզննությունը էլ ավելի խստացվի, ավելի լինի խիստ, քան ֆիզիկական անձերին պատկանող տրանսպորտային միջոցները։ Եվ այդ վարորդների, էլի կանոնավոր եւ ոչ կանոնավոր վարորդների առողջական վիճակը, որևէ մեկը ստուգում է, նա քնած էր, հարբած էր, չգիտեմ, նախնական հարբածություն ուներ, նա կարող է սրտի խնդիրներ ունի եւ այլն։ Կանոնավոր ուղևորափոխադրման համակարգում յուրաքանչյուր երթից առաջ վարորդները անցնում են պարտադիր բժշկական տեղզննություն։ Խոսքը վերաբերվում է կանոնավորին։ Պարզապես զննություն երևի տեղզննություն չէ։ Դա է, իհարկե, շատ դեպքերում կրում է ձևական բնույթ, որտեղ մենք նմանատիպ բաներ նույնիսկ նույնպես այնտեղ։ Ոչ կանոնավորի դեպքում բժշկական զննության պարտադրանք նման բան չի պարտադրում։ Բայց պետք է լինի նույն պատասխանատվությունն է կրում ուղևորների համար։ Նույն պատասխանատվությունն է կրում եւ ավելին, քանի որ ժամային, քանի որ նրանք նույն գիշերներ են նույնիսկ երթեր իրականացնում, ապա տեղզնությունը ոչ կանոնավորի նկատմամբ պետք է ավելի խիստ լինի։ Բացի դրանից պետք է պահպանվի հետևյալ սկզբունքը, երբ որ ավտոտրանսպորտային միջոցը 1 վարորդով 8 ժամից ավել իրավունք չունի երթևեկելու։ 8 ժամ երթևեկելուց մինչև Բաթումի ավելի շատ է, չէ՞, ժամանակը։ Այո, 8 ժամից ավել երթևեկելու դեպքում վարորդը պետք է պարտադիր 1 ժամի հանգստի հնարավորություն ունենա, կամ երկրորդ հերթափոխ կամ հերթափոխ լինի։ Ոչ ոք չի ուզում դրա վրա փող ծախսել։ Ոչ ոք չի ուզում դրա վրա փող ծախսել, եւ երկրորդ վարորդի 8 ժամից ավել երթևեկելու դեպքում երկրորդ վարորդի առկայությունը պետք է լինի պարտադիր։ Դա էլ պատասխանատվության միջոցներ չի ենթադրում։ Ենթադրում է պատասխանատվության միջոցներ, բայց չի գիրառվում։ Բայց չի գիրառվում։ Ուրեմն ամեն ինչ եւ օրենսդրական խնդիր կա, եւ օրենքը կիրառելու խնդիր կա, որը չի արվում։ Ոչ թե չի արվում, կան օրենքում հստակ գրված է ինչ լիազորություններ ունենք
տվյալ դեպքում տեսչական մարմինը, բայց որոշ գործիքակազմի բացակայություն կա։ Եվ հիմա մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, որ օրենքը կատարելագործվի, հասցվի այն մակարդակի, որ վերահսկողական գործառույթներ իրականացնելու ժամանակ մենք չխախտենք նաև ուղևորափոխադրողի իրավունքները, այդպես խնդիրներ կարող է առաջանալ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր Հայաստանի քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ղեկավարի տեղակալ Արտուշ Գրիգորյանը։